Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի որդին Լևոն Քոչարյանը ձերբակալվել է։ Այս մասին իր Facebook-յան էջում հայտնել է փաստաբան Ալեքսանդր Կոչուբաևը։ Առավոտյան ժամը 12-ին ոստիկանության ծառայողները Լևոն Քոչարյանին դաժան ծեծի ենթարկվելով բերման էին ենթարկել։ Լևոն Քոչարյանին խոշտանգելու հանցապաստով հանցագործության մասին հաղորդում էինք ներկայացրել։ Քիչ առաջ քնիչը մեզ հանձնեց ձերբակալման որոշումը, որից պարզ դարձավ, որ խոշտանգող ոստիկանները հաղորդում են ներկայացրել, որ Լևոն Քոչարյանը 4 կարմիր բերետի ծեծել է։ Այս ցնդաբանության հիմքով նախաձեռնվել է քրեական վարույթ, իսկ խոշտանգման մասով տղերքը մտածում են։ Սա իհարկե իրավական բեսպրիդել է։ Լևոն Քոչարյանը ծիծաղով մոտեցավ այս հարցին և կոչ արեց չհանձնվել ու շարունակել պայքարը, գրել է նա։ Ինստագրամյան իր էջում Սիրուշոն հրապարակել է կադրեր այսօրվա բողոքի ակցիայից, որոնցից գրել է, ու այս ամենից հետո Լևոնին են ձերբակալում. Նորից դիտեք տեսանյութը. Ով է ծեծի ենթարկում, ով պետք է ձերբակալվեր, հենց հիմա հիվանդանոցում ենք ու մոտենում է հայտնում են, որ ձերբակալված է Լևոնը։